Աղբահանության դեմ բողոքի ակցիա մայրաքաղաքի ամենամաքուր տարածքում Երևանի քաղաքապետարանի դիմաց ակցիայի մասնակիցները դատարկաձեռն չեն եկել։ Իրենց հետ բերել էին ավել շինարարական եւ կենցաղային աղբ։ Խաղաղ բողոքի ակցիան խաթարվեց մի քաղաքացու հայտնվելուց հետո։ Ես սովորական քաղաքաց եմ, դուք իմ ճանապարհը աղբոտել եք։ Իմ ճանապարհը ամբողջովին աղբոտած է։ Ակցիայի մասնակիցներն ու իր ճանապարհը աղբով փակած քաղաքացին միայն փոխադարձ վիրավորանքներով չսահմանափակվեցին։ Վիրավորանքներին ու լեզվակռվին հաջորդեց քաշքշոցը։ Ոստիկանները անմիջապես բերմայի ենթարկեցին վիճաբանողներին։ Մոտ 1 ժամ հետո Սամվել Ստեփանյանն ազատ արձակվեց։ Դիմում էի գրում, հետ դարձի ժամանակ տեսա աղբ ընթափում, ասի հետաքրվեմ արդեն, էլի ինձ էլ աղբ նեղություն տալիս։ Իմ շենքում էլ այդ տհաճ հոտը ինձ զայրացնում է։ Ընդամենը փորձեցի, խնդրեցի, ասի կամաց, եկեք հանգիստ, ինձ էլ պետք ձեր հետ գամ, բայց այնտեղ որտեղ որ մենք փող ենք վճարում, կատարող այդտեղ։ Սամվել Ստեփանյանի խոսքով ինքը ակցիայի մասնակիցներին խնդրել է բողոքի ակցիա անցկացնել համայնատիրությունների եւ սանիթեկի դիմաց, որից հետո էլ վիճաբանություն է սկսվել։ Նա նշեց, որ կատարվածի մասին մանրամասն պատմել է ոստիկանության բաժանմունքում։ 2 ժամ հետո ազատ արձակվեց նաեւ Բերմայի ենթարկված Երևանի ավականու նախկին անդամ Սոնա Աղեկյանը։ Նա նշեց, որ ենթարկվել է վարչական տուգանքի, սակայն դեռ տուգանքի չափը չգիտի։ Ոստիկանությունում ինձ իրենք ուզում էին հասկանալ, թե ինչի են բերման ենթարկել, երկար ժամանակ քննարկում էին իրար մեջ, իրար փոխանցում էին ինչի ենք բերել, ինչ ա արել, որ բերել ենք։ Վերջում որոշեցին, որ այսպես պետք է, քանի որ բյուրոկրատիան պարտադիր է, պետք է գրեն, որ ոստիկանի օրինական պահանջին չի ենթարկվել։ Դա վարչական օրենսգրքի 182-րդ հոդվածն է։ Սակայն ասացի, որ ոստիկանները ինձ ոչ մի պահանջ չեն թելադրել, որ ես էլ ենթարկվեի կամ չենթարկվեի։ Սոնա Աղեկյանը նշեց, որ մայրաքաղաքում հայտնաբերել են ապօրինի 2 աղբավայր, մեկը Աջափնյակ վարչական շրջանում, մյուսը Շենգավիթում, որտեղ շինարարական աղբ են լցնում։ Նրա խոսքով այսօրվա ակցիայի նպատակն է նաև քաղաքային իշխանության ուշադրությունը հրավիրել խնդրի վրա։ Աղբահանությունը ձախողել են, Երևանը կորցրել են կեղտի աղբի գարշահոտության մեջ։ Մասնագետները պնդում են, որ Երևանում էպիդեմիական վիճակ է։ Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանը մեզ հետ ունեցած հեռախոսազրույցի ժամանակ նշեց, որ քաղաքապետարանի համար ցանկացած քաղաքացու բողոքը ընկալելի է, եթե դա չի հատվում օրենսդրության հետ։ Ըստ նրա, քաղաքապետարանի դիմաց աղբ թափելը օրենքին հակասում է եւ ենթակա է պատասխանատվության։ Երևանի քաղաքապետարանի շենքի դիմաց աղբ թափելը կարգազանցություն է։ Դա կարծում եմ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսդրության հետ առնչություն ունեցող գործողություններ են, եւ համապատասխանաբար իրավապահ մարմինները գնահատական կտան այդ գործողություններին։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։